Ermence kızı. Ben zannettim Türk olduğunu. Türkçe mi kız Hayır. Ermence kim? Nereden geliyorsun? Hayastani kadın, Hayastani hayran kutu. Ha, Hayastani yegadı. Hayır. Kulaklı kıtır. Nicht besser. Kariye gerek. Մուսալերան Վաքև գյուղը ներկայիս Թուրքիայի տարածքում միակ հայկական բնակավայրն է։ Այստեղ խոսում, երգում, ծիծաղում ու ինչպես իրենք են ասում, պարում են հայերեն։ Türkiye meç haymanı tecvari, Türkiye meç haylezun bahel tecvari, Türkiye meç korzu tecvari, yegetin bahel tecvari, men kaldar per tecvari tünnerunik, բայց շատ լավ բամ ունենք որ մենք թեր մեր հայկական խողերուն վրա գաբրենք թեր պատմական քիլիկայի խողերուն վրա գաբրենք հոս գաբրենք հոս կբարենք մեր հարիսան հոս կեպենք Դերևս Կիլիկյան թագավորությունից մնացած Վաքովը Մուսալերան 6 գյուղերից էր, որոնց բնակիչները 1915-ին որոշեցին չհանձնվել եւ միասին պայքարել Օսմանյան կայսրության տեղահանման ծրագրի դեմ։ 53 օր շարունակ Մովսես լեռան վրայից մղվող հերոսամարտից հետո մուսալերցիները իրենց բրկությունը գտան ափից ոչ հեռու անցնող ֆրանսիական նավին օգնության կանչելով։ Այստեղ քրիստոնյա ազգ է կոտորվում։ Այս վերտարությամբ մեծ պաստորը գրավեց ֆրանսիացիների ուշադրությունը, ովքեր օրեր անց մի քանի նավ ուղարկեցին եգիպտական Պորտ Սաիդ տեղափոխելու տևական մարտերից ջլատված հայերին։ Առաջին աշխարհամարտից հետո 1919-ին Մուսալերը հարակից շրջանների հետ անցնում է ֆրանսիական վերահսկողությանը, ինչի շնորհիվ մուսալերցիները նորից վերադառնում են հայրենիք։ Իսկ 1939-ին, երբ գյուղերը նորից անցնում են թուրքական կառավարությանը, վաքովցիներին հաջողվում է գյուղը պահպանել որպես հայկական եւ քրիստոնյա բնակավայր։ Ինչպես գյուղացիներն են նշում, մուսալերցիներն այսօր ամենուր են։ Նրանց սերունդները տարածվել են աշխարհով մեկ։ Ես İstanbul գաբրի, ama ամառը հոսքուկան մեկ երբ գամիս կմնամ։ Դիգինի Գերմանիա գաբրի, դիգինի զավակները Գերմանիայեն, անդիգինի զավակները Բոլիսեն, işte, ama armadları sosen. մենք մուսալերցիներ աշխարհան չորս կողմը կացած ենք ուր որ կացած ենք մեր հարիսան դարածենք, մեր բարերը դարածենք եւ մեր լեզուն դարածենք։ Շատ լավ գիտենք, որ մուսալեր ցկողները եւ ուրիշ երգիրներ կացողները, անջարցիները կամ Հայաստան կացածները, ով որ կացած են, շատ մեծ դժվարություններ քաշած են։ Մենք ալ մուսալերը մնացած ենք, մեր բաբուկները մուսալեր մնացած են եւ հիմա Թուրքիո գաբված ենք։ Սակայն տարվա մեջ կա մեկ օր, երբ աշխարհի մուսալերցիները հավաքվում են Վաքվում։ Աստվածածնի վերափոխման տոնին գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակը միշտ մարդաշատ եւ տոնական է լինում։ Մարդիկ հավաքվում են ոչ միայն նշելու քրիստոնեական տոնը, այլև հարիսայի պատրաստման ծեսով նշանավորելու թուրքական միջավայրում դժվարությամբ պահպանված հայկական գյուղի վերածնունդը եւ մուսալերան հերոսամարտը։ Ասում են հենց հարիսայի շնորհիվ են մուսալերցիները կարողացել 53 օր անդադար մարտեր մղել։ Ասանք խարմի։ Մեր լերոնին Hirisayın imastı gides. Hirisayın imastı. Կպատմեք։ Yani çorena banegere bereket yani misna ujev urakhutun gudamartun yani anan pamu yani. Գյուղի համար այս տոնը տարվա գլխավոր իրադարձությունն է։ Այն կյանքին նոր շունչ ու թարմություն է հաղորդում։ Իսկ երբ Սուրբ Աստվածածնի տոնի համար ժամանած հյուրերը հեռանում են, Վաքվում գերազանցապես տարեց մարդիկ են մնում։ Նրանք կյանքից չեն դժգոհում։ Զբաղվում են ասեղնագործությամբ, մշակում են հյութեղ նարնջի այգիները, մրգերից լիկյորներ են պատրաստում եւ զբոսաշրջիկներին մատուցում իրենց ձեռքի աշխատանքը։ Bu dengi xmengi barki. Asir kol gidelim. Bunlar hep teknistir.
գյուղը 35 ընտանիք կա, ունենք 135 հոգի գաբրիգոր, շատ քիչ ենք, ama amarները քիչ մի շատնան գոր։ Լավ են պարկասն զեհեմա, լավ են կվերջիշ կլալը, ասված կտե։ Նոր զրունտոպերություններ շատ քիչ կլա, շատ քիչ։ 7 տարի մեկ ամուսնացած երդասարդ մոչոնեցակ։ Ես հայերեն սովորելու համար իմ ընտանիքը ցկեցի եւ Իստանբուլ ուսում առնելու համար գիշերօթիկ կացա ուսում արի բզդի գեի։ Բոլիս կերտան, Avrupa կերտան, երդասարտներ հոս չեմ մնար։ Ես ամուսնանալու համար դժվար աղջիկ կգտնամ, որովհետեւ քիչ ենք իմ դարիկս աղջիկ չգրցա գտնալ երկար դարիներ ամուսնանալու համար մեզ դժվար է ուսում առնելը մեզ դժվար է Տարվա մեջ միայն մի քանի օրվա տոնական ակտիվությունը չի օգնում, որ Վաքվի երիտասարդությունը իր ապագան գյուղի հետ կապի։ Համայնքի ղեկավարները մեծ ու համարձակ ծրագրեր են մշակում ոչ միայն տեղացիներին գյուղին կապելու, այլև ողջ հայությանն այստեղ բերելու եւ պատմական Մուսալերին ծանոթացնելու համար։ İnşallah gյուղը պիտի բահենք, ama քանի հոգի է պիտի բահենք չեմ գտներ։ Մենք ալ պրոջեկտներ ունենք, որ նոր շենք մբադեցինք, այդ շենքի մեջ սրահ ունենք, հյուրանոց ունենք, թանգարան պիտի ունենանք եւ կորզարան պիտի ունենանք, որ մեր գիները հաստեղը շատ լավ անուշներ, լիկյորներ գշինեն։ Հիմա ասկե վերջ ես պիտի գրնամ, որ հյուրավիրել հայաստանցիները, անջարցիները կամ աշխարհ կողմ հայերը պիտի գրնամ ավելի շատ պիտի գրնամ հյուրասիրել, որ հյուրանոց ունիմ, որ սրահ ունիմ, որ գրնանք թաս դալ, գրնանք բարել, գրնանք ջաշեր ուդել, ջաշարան ունիմ, գուզեմ ասել, որ հյուրանոց ունենք, բարապ հյուրանոցը ինչ պիտի ունենք, հյուր պետք է որ հյուրանոցները համար, ես քեզի գսեմ, տուն ամեն աշխարհին պատմեմ, որ Վաքով գյուղը պատմական Կիլիկիային հայ գյուղը, որ թերգա ցեզի գսպասեն, որ եկեք պատմական հայ խողերում վրա բարենք, ուդենք, խմենք եւ երգենք ամենը գսպասեն Aslas ederdi tala, campanel bastalı. Barasta hasni Hayastan.